մարը մասնակի ինչա պատահել։ Բայց ի՞նչ է պատահել։ Ասացի ձեր հետ է խնդիր եղել։ Հակոբ Սիմիթյանն ասաց իր մոտ ամենուր խնդիր առնում, խոսում ենք արդեն։ Ոչ մի բան, խոսում ենք իրար։ Հակոբ Սիմիթյանը ասաց, ի՞նչ չեք հասկացել իրեր, վիճաբանությունը եղել, չեք հասկացել թե պատճառը եղել։ Պարտավոր ենք սկզբից հասկանալ, նորմալ է։ Բայց ի՞նչ վիճաբանություն է, գուցե պարզաբանեք, որ մենք այսպես չընկնենք, այլ երևակայական անձնական հաշիվներ եք մաքրում, որ տարանում բան ա Ձեր տեսակետ ինչպեսին է այդ ինչ հարց էիք քննարկում։ Ես հայտնել եմ արդեն քվեարկությանը։ Պարոն Աթաբեկյան, այսինքն այս նույնասերականների հարցի հետ բացահայտած բանը։ Ուտումը նայ կտնի, հա՞։ Ինչ հարց էիք, թեման ի՞նչ էր։ Բայց ինչի՞ց այդպես բռնկվեցի ու դուրս եկա։ Ինչի՞ բռնկվեցի դուրս եկա։ Լավ, բարձաբանել։